քարքմերջը։ Ոստիկանին որը զոհվեց իստարողական պարտականությունները կատարելուց։ Ցավակում է բոլոր ոստիկաններին, հայ ժողովրդի նրա հոգին լուսավոր է, նրա հոգին երկնք լուսավառնում է։ թվականի հուլիսի 17-ին ծառայության վայրում ծառայական պարտականությունները կատարելիս զոհվեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության Երևան քաղաքի վարչության բարեկապակետային ծառայության գնդի հրամանատարի տեղակալ ոստիկանության գնդապետ Արտուր Վանոյանը։ Ազատի իր ամեն մեղքից և սինխապկանքներից և օրտիր նաև ներկա այս ամբողջ ժողովուրդը, օրտնյատեր ողորմութի ամքով ըս հող ծառայքո այսօրիկ և հիշե ասազի հողեր և Անդրենի հող դարձավ ըս հրամանիքում, օրտնյատեր ողորմութի ամքով ըս հող ծառայքո այսօրիկ և հիշե ասազի հողեր և Անդրենի հող դարձավ ըս հրամանիքում, օրտնյատեր ողորմութի ամքով ըս հող ծառայքո այսօրիկ և հիշե ասազի հողեր և Անդրենի հող դարձավ ըս հրամանիքում, օրդնություն աստվածային, իչ ցե ի հող մահու սորին։ Միշտ էլ մեր կողքին այլ է, որպես ընկեր, որպես տղա, երեխա, առանց դիմելու էլ ինքը միշտ պատրաստ այլ է, նա ասես փոքր երեխի սպրնավ, մինչև մեծ ձեր մարդկանց հետ էլ, որ սովորական մարդ, սովորական գյուղացի, աշխատասեր, այդ իրա գնդապետ հալով, ամեն ինչ անում էր իր ընտանիքի համար, իր մեր պետության համար, անասուլ էր պահում, ունի ֆերմա, ունի մարդը։ Ես 94 թվին իրան ճանաչել ենք որպես Աբովյանից, բայց հետո 94 թվին իրա հետ եղել ենք մարտական դիսկերում պատերազմի ժամանակ 94 թվականի։ Որտեղ եք եղել ու ինչ դրակ, ինչ հուշեր կա։ Մարտակերտի շրջանի Կարմիրավան, Մադաղիս, Երուսովխոս և Թալիշի պատերազմական վիճակին։ Ամեն ինչ օգնում, ինչ միշտ։